Հայաստանի Հանրապետության վարչապետ կամ վարչապետի աթոռին գանված, սոսնձված, չգիտեմ նստած Նիկոլ Փաշինյան, անկասկած բոլորդ նրան լավ ճանաչում եք։ Ողջույն բոլորին, խնդրում եմ բաժանորդագրվեք իմ էջին, դրեք հավանելու լայք կոչված սեղմեք կոճակը և տարածեք այս տեսանյութը։ Այս խղճուկ ողորմելին Հայաստանի այսպես կոչված վարչապետը, որին ես համարում եմ պարզապես տգետ, անկիրթ, անգրագետ, գեղցի, փնթի անատամ, ազգակործան խելքից պատուհաս։ Ես այս տգետին շատ վաղուց արդեն չեմ դիտում, երևի որ սուտ չասեմ, պատերազմից հետո էլ դադարել եմ նրան հետևել, ինձ համար շատ տհաճ է նրա ձայնը լսելը, նրա ինչ-որ ելույթը, մեկնաբանությունը, մի 10-15 վայրկյան, 30 վայրկյան մաքսիմում, ոչ ավել, և հաստատ համոզված եմ, որտեղ մի քանի անգամ եմ պարզել դա ինձ համար, շատ հայեր կան, շատ մտածող խելոք հայեր կան, իմ ծանոթների ընկերների մեջ էլ կան, բարեկամների մեջ, որ նրան չեն դիտում, ինձ պարզապես հենց այդպես էլ ասեցին, որ արդեն քանի տարի է մենք իրան չենք հետևում, հնարավոր չի իրան լսել, որովհետև անհեթեթ բաներ է խոսում, սաղ սուտ է խոսում, ու ես հասկանում եմ այդ վիճակը, որովհետև ինձ համար շատ տհաճ զգացում է այդ մարդու ձայնը, որ լսում եմ։ Իր ուրեմն կլորանկյուն անհեթեթ սրողական մեկնաբանություններն ու պատասխանները, բայց ես քանի օր գիտեք ինչ էր մտքովս անցնում, որ այս տխմարը ինձ մեկին հիշեցնում է։ Ուզում էի հիշեի, թե ում է հիշեցնում, վերջապես հիշեցի։ Ուրեմն մի հատ սովետական հայտնի ֆիլմ կա, Էլդար Ռիազանովի ֆիլմերից է, կոչվում է Ծառայողական սիրավեպ, Սլուժեբնի ռոման, դուք բոլորը շատ ծանոթ եք այդ ֆիլմի հետ, ամեն տարի նոր տարվան այս տոնական օրերին Բաղնիկը տանուշ ֆիլմի հետ է դա էլ է ցուցադրվում։ Ուրեմն պետք է հիշեք, ուրեմն գլխավոր դերում Անդրեյ Մյախկով, Ալիսա Ֆրենդլիխ, մի հոյակապ աստղեր են խաղում, Ալեկ Բասիլաշվիլի, ու մի հատ կերպար կա այդ ֆիլմում, որի անունը Շուրա։ Ուրեմն ինչու՞ է կայանում այդ Շուրայի գործունեությունը, այսպես ասած, այդ ֆիլմում, մի հատ ինչ-որ թղթապանակ ձեռքը գրիչով անընդհատ վազում է այդ սովետական հիմնարկությունով, ոչինչ չարտադրող, ոչինչ չանող, անգործների, պորտաբույսների հիմնարկով և մարդկանցից փող է հավաքում, այս ինչ է երեխա է ունեցել, այս ինչի ծննդյան օրն է, Բուբլիկովը մահացել է, պսակի փող ենք հավաքում, այսինքն մի հատ կերպար է, հիշեցիք իրան, այ հիմա մի հատ ես ձեզ հիշացնեմ, այս է Շուրան, նայեք, գրիչը ձեռքը թղթապանակով մարդկանցից անընդհատ գումար է հավաքում, նոր փող տնօրին տեսավ, դեմուցեք, 50 կոպեկ տվեք, Մաշա Սելովնովյան տղա է ունել, երեխա է ունեցել, 50 կոպեկ տվեք, սա է Շուրան։ Ուրեմն այս Շուրան մոռացել է ինքը, թե այս անգործների հիմնարկի որ բաժնում է աշխատում, ընկած ամբողջ օրը հասարակական աշխատանք է տվել են, ասենք մի օրով են տվել, իրա դուր այնքան այդ աշխատանքը դուր է եկել հրապուրվել է, որ հիմա արդեն այն իրա բաժինը էլ չի գնում։ Հիմա այս խղճուկը, ու մի պահ այնքան է զայրացնում, որ հիմնարկի տնօրենին, որ իրան ասում է Շուրա, ասում է, ես ինչքան հիշում եմ, դու հաշվապահության աշխատող ես, ասում է, Շուրան էլ արդեն մոռացել, հիշողությունը լարում, ասում է, կարծեմ այո, ասում է, ռադդ քաշի գնա քո հաշվապահություն, քո գործն արա։ Հիմա Շուրային նայում եմ, հիշում եմ ակամայից Հայաստանի Հանրապետության փնթի տգետ տխմար վարչապետ Նիկոլին։ Ընտրություն է եղել, հանդես է եկել ինքը իր թիմով, իր ուսապարկերի, կամ ինչպես վերջերս նրանց նոր անվանումը լսեցի, իրենց դրոնների հետ միասին ծրագիր են բերել Հայաստանի Հանրապետության միամիտ, բայց զատո հպարտ քաղաքացիները իրանց ձայնը տվել են այս ոչխարին, կներեք իհարկե, բայց պետք է երբեմն այսպիսի վիրավորական բառեր ասեմ, որտեղ ուրիշ ձև չի կարելի ասել, հայոյանք չեք լսի երբեք, բայց պիտակներ երբեմն կպցնում եմ։ Ուրեմն ձայնը տվել են սրան, սա ծրագիր է բերել, ասֆալտից բացի, որ սա պետք է կառուցենք, սա պետք է անենք, բնակչության թիվը պետք է հասցնենք 5 միլիոնի, ֆուտբոլը Հայաստանի հավաքականը պետք է աշխարհի չեմպիոն դառնա եւ այլ, այնտեղ Արցախի հարցն է մեծ տեղ եղել,
Շուշին պետքա վերադարձնենք, հադրույթը եւ այլ, ցենց խոստումներ ժողովուրդն հավատալով, ճագուշներ ձեռը եթե հիշում եք թափեր տալի, սաղին շինելու ենք, սաղին ասֆալտին ենք փռելու, վերադարձնելու ենք փողերը, ձեզ ենք տալու, ժողովուրդ ամեն մեկը միած սեփական տուն է կառնելու, մեքենա է կառնելու, ցենց նոր վասյուկի էր կառուցում, ժողովուրդն հավատալով միամիտ դե միամիտ ազգա, էլի գնացել ձայնը տվել ասան։ Հիմա է Շուրան, Նիկոլը, Շուրա Փաշիզադեն մոռացել է իր քաղաքական ծրագիրը, մոռացել է ինչ խոստումներ տվել ինքը, իր թիմը, իր ուսապարկերը, իր ճուճուները, տրվել է լրիվ ուրիշ բանով, Հայաստանը ավիրելով, հայ առաքելական սուրբ եկեղեցին քանդելով։ Իր խոստումները դուք պատկերացնում եք ոնց որ ինքը Պրոշյանի առանձնատնից ուրեմն դուրս գարողության աշխատանքի գալու տեղը, որ գա կառավարության շենք, մտնի կառավարի Հայաստանի Հանրապետությունը, հոգսերը, գործերը, ինքը գնա մտնի ինչ-որ մի հատ ուրիշ, ես չգիտեմ, ուր ասեմ, մի հատ ժեկ մտնի, այդ ժեկում գնա ասի ու սկսի սանտեխնիկություն անել, կանալիզացիա բացի, ինչ-որ բան հրապուրվի ուրիշ աշխատանքով, իրան ինքը մոռանա, որ ինքը վարչապետն է, ինքը իր ուրեմն օֆիսը, իր հիմնարկը, կառավարության շենք մտնելու տեղը գնա ասենք մտնի մետրոյի կայարանում, լավ, ասենք մետրոյի կայարանը կողքն է, մտնի բանը Հանրապետության հրապարակ կայարանը, սկսի այնտեղ ինչ-որ ուրիշ աշխատանք անել, հատակը մաքրել։ Իհարկե դա ավելի արդյունավետ աշխատանք կլինի, քան թե վարչապետությունը, բայց սենց այս տիպի բան է, տոշնի Շուրան է։ Իր խոստումները մոլանալով ու այդ բանը տարածվել է իր ամբողջ թվով մեկ։ Ասենք բան կա, չէ, խորհրդարանում ընդդիմություն կա եւ իրանք են իշխանությունը, աշխարհով մեկ բոլոր տեղերը ուրեմն ընդդիմության գործն է քննադատել իշխանությանը, գործող իշխանությանը, իրենց բաց թողումների, սխալների, չարած գործերի համար։ Ու բանը իշխանությունը աշխարհով մեկ պաշտպանվում է, ներողություն է խնդրում, արդարանում է, ես չգիտեմ, բացատրություններ է տալիս, որ կներեք, սա էր պատճառը, չկարողացանք անել, այս հանգամանքը խանգարեց, ստեղ եղանակներ, ստեղ փողի պակասներ, ստեղ այս օրենքը ուզում էինք մտցնենք, որ sense լիներ, ու աղամանների մասին օրենքը չի նկատում, կարգին օրենքներ էլի, հա, սրանց հենց բան են ասում, բա դուք առաջ որ թալանում եք, բա նախկինները, բա բանը Քոչարյան դու, բա Քոչարյան տղեն, այսինքն այնքան ծիծաղալի է դարել ինձ համար, որ եթե ես առաջ իսկապես զայրանում էի երկկողմանի ճակատամարտին, դու թալան չես, դու բան ես, հողատու ես, դու դավաճ անես, սենց ես, ես հիմա լրիվ խորհրդարանական ընդդիմության կողմն եմ, որովհետև նա իսկապես պետքա քննադատի իր գործն, հա, թե ինչպիսին է եղել խորհրդարանական ընդդիմության մի մասը, ոչ բոլորը, մի քանի ներկայացուցիչ այնտեղ Տարոն Մարգարյան, թեկուզ Քոչարյան եւ այլ կոռումպացված են եղել, թալանել են, ինչ են արել։ Դա ուրիշ հարց է։ Չնայած այսօր ես Քոչարյանին համարում եմ ազնիվ Հայաստանի քաղաքացի, խոսում է, հարցազրույց է տալի, մտքեր ասում, հավեսս գալիս է։ Իսկ որպեսզի ճիշտ հասկանաք, Քոչարյանին 18 թվականին պիտի գնդակարեին Հանրապետության հրապարակում իր արաստերի համար, բայց այսօր քանի որ ելնելով ուրեմն անմեղության կանխավարկածից, ռուս ասում է «Ни пойма, ни вор», ապացուցված չի այդ մարդը ինչ-որ բանում մեղավոր է, ասում էին 4 միլիոնա թալանը, հիմա 200 միլիոն են դարձրել, նայեք ուր է իջել է թիվը, քանի որ մարդու մեղք ապացուցված չի, նա Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի է։ Այս տխմար ուսապարտերն էլ, ուրեմն բան չունեն խոսալու, բա դուք առաջ սենց, բա դուք առաջ սենց թալանել եք, էլ չեն էլ ասում, որ այսօր իրանք ամբողջ ճակատով մեկ համագործակցում են նախկինների հետ, նախկինների բոլոր բիզնեսների հետ, նախկինների բոլոր բիզնեսները ծաղկում են, զարգանում են, աճում են, հարստանում են, որովհետև իրանք շատ դեպքերում առևտուր են անում, պետական պատվերներ են իրականացնում, գնումներ են կատարում նախկիններին պատկանող բիզնեսներից։ Անեցօր նախկիններին թող հանգիստ թողեն, մուկը կլինի իր 40,000 դոլարանոց բանով, բաճկոնով, թե Քոչարյանը կլի, Քոչարյանի տղեն կլինի, իրանք բոլորը ազնիվ քաղաքացիներ են, հպարտ, քանի դեռ ապացուցված չի իրանց մեղքը։ Անմեղ մարդկանց հոգևորականներին, ես չգիտեմ, քաղ բանտարկյալներին տարել լցել են այդ KGB-ի պատվալները, իսկ գողավազակ թալանչիների հետ իրանք այսպես աղբյուրություն են անում, ամեն մեկը մի հատ տուն առե, ամեն մեկը մի հատ լավ մեքենա է առե, ամեն մեկը
այն Իջևանի գեղերից եկել են տրեխներով խոզը խորովելուց բացի ուրիշ բան չունեին։ Տեսնում եք, հիշում եք երրորդ մասի տունը Նիկոլի պատի վրա պատկերված էր իր ընտանիքի դեմքը, երեխեքը ինչ որ դասիրակություն էին ստացել, նկարել էին պատին։ Իրանք էլ կարտոֆիլը ինչ էին ասում, տալեշա, պալեչա էին անում վառարանի վրա, որ ուտեին։ Նախաճաշին կարտոֆիլ էին ուտում, ճաշին կարտոֆիլ էին ուտում, ընթրիկին կարտոֆիլ էին ուտում։ Այսօր փորը կշտացել է, արդեն փողկապ է կապում, թանկանոց ակտոստեր, թանկանոց վերնաշապիկ, ծառայողական մեքենա, հələ ընկած մոռանալով իր անմիջական պարտականությունները, շուրան։ Ընկած քանդում է եկեղեցին։ Հայաստանի Հանրապետությունը, մեր երկրի անկախությունը իմ կարծիքով հիմնված է 3 ուրեմն հիմքերի վրա, 3 այսպես երանգյունու պես 3 պատերի վրա։ Անվտանգություն, որը լավ թե վատ կապնված էր Ռուսաստանի հետ։ Հիմա կասեք, արա Ռուսաստանը ինչ անվտանգություն, ինչ բարեկամություն, ինչ հապկ։ Ես լինելով մի մարդ, որը ռուսերին երբեք չի սիրել, սովետական իշխանությունը Ռուսաստանը, բայց ես ինչ որ միտեղ էլի մեզ եմ մեղադրում, որ մենք որպես ազգ, որպես երկիր, որպես պետություն վերջին 35 տարվա մեջ չկարողացանք Ռուսաստանի հետ, հապկի հետ ստեղծել այնպիսի հարաբերություններ, որ ինքը լրիվ մեզնով լիներ։ Մենք 200 տարի ներկայացված ենք եղել Ռուսաստանում ցարի ժամանակներից, երկաթյունայի ժամանակներից ռազմավարական բնագավառում, գիտության, երաժշտության, կինոյի, թատրոնի, այդպես բնագավառ չկա, որ հայերը Ռուսաստանում չեն եղել ու չկան մինչև այսօր։ 200 տարի, վերջի 200 տարին եմ ասում, բայց դուք եթե որպես ազգ 200 տարի լինելով այդ երկրում դուք չկարողացաք այդ երկրի հետ այնպիսի հարաբերություններ ստեղծել, որ ինքը լրիվ ձեր ձեռքից ուտեր կամ ձեզ հարգեր կամ ձեզանով լիներ, նույն ձևի Ամերիկայի Միացյալ Նահանգներում 100 տարի ու 200 տարի համայն կա ստեղ։ Ինչ են անում, ստից 2 հատ հավաքվեն ապրիլի 24-ին գնան Times Square-ում հավաքվեն, լացեն մեզ ծեծել են, մեզ սպանել են, մի հատ էլ դուրակ Չակ Շումեր կա, դրան բերեն 2 րոպե խոսա ժամացին նայի, մի հատ էլ դուք նվագեք գնան։ Այսինքն դուք չեք կարողացել Միացյալ Նահանգներում ձեր դիրք այնպես դնել, ինչպես հրեական համայնքը, որ այստեղ ապրում ընդամենը երևի 70 տարի ասենք։ Նույնն էլ Ռուսաստանում մենք չկարողացանք լինելով Ռուսաստանում կանգնած հողի վրա 200 տարի, մենք չկարողացանք բարեկամական հոյակապ հարաբերություններ ստեղծել, որ ռուսական զինվորը գար մեր համար կռվեր։ Իսկ ադրբեջանցին, որը Ռուսաստանում ներկայացված է եղել մի հատ Մուսլիմ Մագոմայևով, մի հատ Բյուլբուլ Օղլիով եւ 2 հատ էլ հիմիկվա այդ օլիգարխներով են, որ մեկը բան հրդե եղավ, տղեն երկիչ է եւ այլ, այսինքն մի քանի օլիգարխներ, այն 2 հրեա եղբայրները, որ կավենին նստում էին եւ այլ ազգանների մա չեմ հիշում, այսինքն ունենալով մի սակավաթիվ ներկայացուցիչներ Ռուսաստանում, այսօր Ադրբեջանը ռուսների հետ ավելի լավ հարաբերություններ ունի, քան թե դուք, որ ունեցել եք մի շարան կոմպոզիտորներ, դերասաններ, գիտնականներ, Աղամբեկյան, Շախնազարով, ես չգիտեմ, Մարշալ Բաղրամյանով ու դուք ինձանից լավ գիտեք։ Դա միայն ես մեզ եմ մեղավոր հայերին։ Հիմա Նիկոլը քանդեց այս մեկը հապկի կողմը, Ռուսաստանի հետ հարաբերություն, առաջերտին ձեռ բակալելով Խաչատուրովին, կարծես թե Հայաստանում էլ Թալանչի, էլ ոչինչ ոչ մեկ չկար, սաղին Տարոն Մարգարյան, Բուլկիով, Չորնի Գագոյով, Քոչարյանով, Սերժով, ես չգիտեմ, այն անունները թվարկեք, այդ բոլորին արդեն նստացրել էր, փողերը հետ էր բերել, մենակ Խաչատուրովն էր այդտեղ խանգարողը, դա նպատակաուղղված էր Ռուսաստանի հետ հարաբերությունները քանդելու համար։ Քանդեց հարաբերությունները մյուս թևը Սփյուռքի հետ, հայ Սփյուռքի հետ, որը մի հզոր կառույց է եղել եւ կա, ներկայացված լինելով Հայաստանի ամենահին ազգային կուսակցությունով Հայ հեղափոխական դաշնակցությամբ, կոմունիստները իրաց գործը սկսեցին 20 թվականից վարկաբեկելով եւ կռվելով դաշնակցության դեմ, Զանգեզուր ֆիլմեր ստեղծելով, Ցոլակ Դարփինյանի կերպարներով, Սարոյան եղբայրների բոլշևիկ եղբայրով ամեն ձևի ռուսները փորձեցին ռուսական կապ գեբեն, ուրեմն քանդի, վատաստի, ստորաստի
դերը հայ հեղափոխական դաշնակցության, որը միշտ եղել առաջնագծում բոլոր կռիվներում, նույնիսկ Արցախի երկու պատերազմների ընթացքում, հիմա հարաբերությունները Սփյուռքի հետ, որը ներկայացված էր, ուրեմն նորից եմ ասում, հայ հեղափոխական դաշնակցության տեսքով, իր մեծ անսահման հնարավորություններով, ինչպես նաև ֆինանսական, այս երկուսը քանդեց, մնացել է տակի հիմքը հայ առաքելական Սուրբ եկեղեցին, որը արդեն Ադրբեջանի պատվերով է կատարում, քանդում է, թե ինչն է նպատակը չգիտեմ, խոշորացույց արել է, անգելա հոգևորականների անդրավարտիկների մեջ է նայում, թե ով է կույս, ով կույս չի, ով երեխա ունի, ով երեխա չունի, գոնե գինեկոլոգիան դրան հրապուրել, էլի, կասեն գինեկոլոգիական օֆիս է բացել, բայց որպես վարչապետ ուրոլոգ է սիրում երևի, խոշորացույցն առել, մտել այնտեղ ու նպատակը դա է միայն քանդելու։ Այնպես որ այսուհետև այս տխմարին ես կոչեմ շուրա, ինքը լրիվ շուրանա, ինքը մոռացել է, թե ինքը իր պարտականություն, իր միսիան, որն է ինչով պետք է զբաղվի, շատ ուրախ եմ, որ գնալով ավելի շատ մարդիկ է սկսում հասկանալ այդ ամենը եւ լքում են այս սրիկաներին համակրողների շարքերը, դրանցից մեկը ես հայտնաբերել եմ վերջերս դերասան Լևոն Հարությունյանն է, 3-4 օրը մի հետաքրքիր հարցազրույց դիտեցի նրա հետ միասին, ոչ անկեղծ կարծիք էր կոչում թե ինք, այսօր էլ մեկ ուրիշ էլի բանով ժապավենով ձայնագրությամբ դիմել էր Ալենչիկ Սիմոնյանին, բան տղամարդ է էլի Լևոնը, իսկական տղամարդ, ворց, ու դիմում է այս խղճուկներին, ասում է մի քիչ տղամարդ եղեք, մի քիչ ворց եղեք, մի քիչ մարդ եղեք, զարմանում է թե Ալենչիկ Սիմոնյանը ոնց իջավ այդ մակարդակին, թե Ալենչիկ Սիմոնյանը երբ է մակարդակ ունեցել, Սահակյակը Նիկոլի հետևից զոնտիկ բռնող է եղել, շիշ բռնող է եղել, Ալենչիկ Սիմոնյանին հարցրեք Լենին Պապին երբ է ծնվել կամ առաջին համաշխարհային պատերազմը երբ է սկսվել եւ ինչ պատճառներում, ինչ պայմաններում, կամ երկրորդ համաշխարհային դժվար այդքան ասի, էլի, այդքան պատմաբանա թե իր ասելով գերազանցիկ ավարտել, այդքան էլեմենտար ես չեմ կարծում նա գիտելիքներ ունի, որ կարողանա այդպիսի ինֆորմացիայի տիրապետել, բայց շատ ուրախ եմ, որ որոշ խելացի մտածող մարդիկ լքում են նրանց համակիրների շարքերը եւ գնալով այդ ուրեմն բանակը կպակասի եւ վերջապես այս սրիկաները չեն ընտրվի եւ կլքեն։ Աստվածտա մենք միջև ընտրություններ ձգենք, չկործանեն ամբողջովին Հայաստանի Հանրապետությունը, անկախությունը, եկեղեցին չկարողանան քանդեն։ Իհարկե դրա համար պետք է ժողովուրդը մի քիչ ավելի գիտակից լինի, այդքան հարթ ուղեղ չլինեն, ինչպես ասում է պարոն Աբրամյանը, համախմբվեն, վերկանան պաշտպանեն մեր եկեղեցին, մեր ազգային արժեքները, մեր ամենայն հայոց կաթողիկոսի ինստիտուտը, այդ նույն բանն է, այդ շուրան, էլի, մոռացել է ինքը վարչապետ է, եկեք կպել է եկեղեցու հարցերով։ Այդ տղա, հələ մի հատ քո պետական հարցերը լուծի, հետո նոր կմտածեն, քեզ կարելի է եկեղեցով զբաղվել թե չէ, չեմ էլ ասում, որ սահմանադրությամբ օրենքով դու եկեղեցու հետ вообще կապ չունես։ Անդե Եհովայի վկաներ կան Հայաստանում, հələ կարաս մոտիկ գնաս։ Կտան աշկի թայը քահանեն։ Գնա փորձին դե մի բան փոխես, հիմա էլ ասում է հիմնը նվագեն, դրոշ բարձրացնեն, ոչ մի այլանդակ վիճակ։ Ուղղակի ես միակ բանը որ զարմանում եմ եկեղեցու բանը, ժողովրդի դիրքը, հասարակության դիրքը։ Մտածում ես այդ էշի ականջին որտեղից այդքան տեղ կա, որ այդքան սաղ ազգով այդտեղ քնած են։ Որտեղ բռնեք գլուխը ջարդեք, որտեղ բռնեք սատկացնեք, որտեղ բռնեք իր թիմից որին բռնացրեցիք Հայաստանից դուրս ծեծեք։ Այն որ Գերմանիա գնացեք, գերումա Նիկոլա հանդիպեց հայ համայնքի ներկայացուցիչներին սուտ է։ Դրանք սաղ ընտրովի դեսպանատան աշխատողներ են կամ երկու հատ էլ ապուշի մեկը բռնե բերել են։ Համայնքը իսկական հայ համայնքը Միացյալ Նահանգներում լինի, Ռուսաստանում, Ֆրանսիայում, ես չգիտեմ, ամենուր եք դահլիճից դուրս է։ Առաջ ձգտում են, ես էլ եմ եղել, որ ձգտել եմ ներսը լինեմ, հանդիպեմ։ Դավիթ Տոնոյատի հետ եմ հանդիպել, Նիկոլի չստացվեց։ Հիմա դուրսում են իսկական հայերը, տղամարդերը, ազնիվ հայրենասերերը դրսում են, որտեղ ներս չեն թողում, համ վախում են, որ Նիկոլի գլուխը կարող է ջարդեն, համ էլ կարող է անես Նիկոլին հարցան, ասեն դե դու ես տականք, ստախոս եւ վախկոտ ու դավաճան։ Այ ասածը սա է։ Մերժեք 6 ամիս է մնացել ընտրությանը, Աստված տա մենք միջև ընտրություններ հասցնենք, հետևելով Ալիևի ուրեմն բառապաշարին եւ արտահայտած մտքերին, այս խղճուկները նստած մետր զիջում են, հանձնում են։ Լսեք իմ լավ բարեկամ Էդմոն Մարուկյանի վերլուծականները, լսեք
այս երկու արդեն այդ երկուսը շատ դուրս եկավ դերասան Լևոն Հարությունյանի ելույթները, լսեք բոլոր խելոք մարդկանց, լսեք Թաթուլ Հակոբյանին վերջերս երկու հատ շատ լավ հետաքրքիր հարցազրույց տվեց, լսեք խելացի պրոֆեսիոնալ կրթված պատրաստված մարդկանց։ Այն որ գնում են Սաղորը Պետրոսի մոտից են պատատվում են, այն ինչ որ դիզայներ եւ այլ բան Չիբուխչյան, Խուրշուդյան, բան այդ մասնագիտությունից հեռու մարդիկ։ Դրանք ռեժիսորա խոսում, Խզմալյան բան եւ այլ, դրանք թող գնան իրաց գործով զբաղվեն։ Դաշտը թողեք քաղաքական գործիչներին, կրթված պրոֆեսիոնալ եւ լսեք նրանց կարծիքը։ Մերժեք Նիկոլին, համախմբվեք եւ հուսանք ամեն ինչ լավ կլինի։ Ինչպես ասում եմ լավ բարեկամ Էդմոն Մարուկյանը, Էդմոն ջան, այսօր ամենը 4 անգամ տվեցի, հիմա բարեկամներս արդեն խառնվել են իրար ջղայնությունից, ինչպես ասում եմ լավ բարեկամ Հայաստանի ամենապատրաստված քաղաքական գործիչներից մեկը, ամենակրթված եւ ամենապատրաստված, ամենապրոֆեսիոնալ քաղաքական գործիչներից մեկը, Աստված օրհնի Հայաստանի Հանրապետությանը։ Ամենայն բարիքներ, գնացի։